Նայեք ադրբեջանական բոլոր զորամասերում տեղակայված քարտեզները, բացեք ադրբեջանական լրատվամիջոցները, իրենք հատուկ կենտրոնական դիրքում տեղադրել են քարտեզներ եւ այդ քարտեզներում ամբողջ Սյունիքը, ամբողջ Վայոց ձորը իրենք համարում են Ադրբեջանի սուվերեն տարածք, իսկ Տավուշի եւ Գեղարքունիքի որոշ մարզեր մեծահոգաբար թողել են մեզ, մնացածը եւս համարում են Ադրբեջանի սուվերեն տարածք։ Դե պատասխանեք, հիմա ես ակնկալում եմ ՄԻՏ-ի պատասխանը, ՄԻՏ-ի արձագանքը Օրդուբադում տեղի ունեցածին։ Մենք տեսանք այնտեղ նաև Կոմիտաս հնչեցրեցին, Կոմիտասի մշակումները հնչեցրեցին որպես ադրբեջանական ազգային երաժշտություն, եւ չկա այդ կոմպոզիտորների միություն, ստեղծագործական միություն, որ վախից մտել եք սաղդ պլինդուզների տակ, գոնե այս հարցում ձայն հանեք։